Horizon-ը շարունակում է աշխատանքը բարև ձեզ. Իրավիճակը Գորի Ստեփանակերտ ավտոճանապարհին մնում է անփոփոխ 13-րդ օրն է Արցախը շրջափակման մեջ է։ Ադրբեջանական գործողությունների հետևանքով Արցախի 120.000 բնակիչ շարունակում է մնալ հումանիտար ճգնաժամի մեջ։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի, դեղորայքի և վարելիքի պակասով։ Կարմիր խաչի միջնորդությամբ Արցախից Հայաստան են տեղափոխել ծանր վիճակում գտնվող 4 ամսական երեխային։ Մանրամասները Արցախի մեր գործընկերների տրամադրած ռեպորտաժում։ Առավոտյան ժամը 8-ին Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաները Արևիկ մանկական բուժմիավորման բակում են։ Արդեն օրեր շարունակ ծանր վիճակում Ստեփանակերտի մանկական հիվանդանոցում գտնվող փոքրիկը վերջապես տեղափոխվում է Երևան հետագա բուժումը շարունակելու համար։ 4.5 ամսական Վլադիմիրը ինքը ուներ վիսցերալ լեշմանիոզ ախտորոշումը, մեր մոտ պարկած էր դեկտեմբերի 16-ից, 17-ին մենք հաստատել ենք ախտորոշումը, բայց ոչ մի հնարավորություն չունեինք տեղափոխելու։ Բժիշկները երեխային անհապաղ Երևան տեղափոխելու անհրաժեշտության մասին դեռ 7 օր առաջ էին բարձրաձայնել, սակայն ադրբեջանցիների սադրանքի պատճառով փոքրիկին Երևան տեղափոխելը հնարավոր չի եղել։ Արևիկ բուժմիավորման բժիշկները ստիպած էին Վլադիմիրի բուժումը սկսել տեղում, խորհրդակցելով հայաստանյան գործընկերների հետ։ Հիվանդությունը խիստ սպեցիֆիկ է, միշտ բուժվել է Երևանում, մասնագիտացված կենտրոնում, թե մենք թե ծնողը դիմել է տարբեր կառույցներ և ստացել պատասխան, որ այս պահին ոչ մի ձև չի հնարավոր չի լինելու անցնել, և մենք ստիպված բուժումը սկսել ենք մեր մոտ, հասկանալով, որ երեխայի վիճակը ծանր է ու ինքը պրոգրեսիվ կվատանա։ Կարմիր խաչի 3 մեքենայով մոր, բժշկի և բուժքրոջ ուղեկցությամբ փոքրիկ Վլադիմիրը Ստեփանակերտից ճանապարհվեց Երևան։ Երեխան տեղափոխվել է ծանր կայուն վիճակում, հետագա բուժումը մասնագիտացված կենտրոնում շարունակելու։ Միջազգային մարդասիրական կազմակերպությունն այս գործընթացում հանդես է գալիս որպես չեզոք միջնորդ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Արցախի առաքելության միջնորդությամբ շրջափակված Արցախից արդեն երկրորդ հիվանդն է տեղափոխվում Երևան։ Վստահեցնում են, պատրաստական են շարունակել իրենց առաքելությունն այդ ուղղությամբ։ Արևիկ բուժմիավորումում 10 երեխա դեռ գտնվում են օրածնային և վերակենդանացման բաժանմունքներում։ Գենադի Երեմյան, Միրուժան Հայրապետյան, օրլրատվական։ Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ֆիլիպ Ռիքերի հետ, ներկայացրել Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակը, ընդգծելով, որ Ադրբեջանի գործողությունները ուղղված են Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետ ստեղծելուն և Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման ենթարկելուն։ Միրզոյանը նաև ընդգծել է, որ Ադրբեջանը խախտում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ստանձնած իր պարտավորությունները և կոպտորեն ոտնահարում միջազգային հումանիտար իրավունքը։ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոկֆոյի հետ։ Նախարարը շեշտել է, որ միջազգային հանրությունը պետք է գործունքայլեր ձեռնարկի ստիպելու Ադրբեջանին լիովին հարգել Եռակողմ հայտարարության դրույթները և անվերապահորեն ապաշրջափակել Լաչինի միջանցքը, վերացնելով անվտանգ և անարգել տրանսպորտային հաղորդակցության համար բոլոր խոչընդոտները։ Նա կարևորել է Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք փաստահավաք առաքելության գործուղումը հումանիտար իրավիճակը գնահատելու նպատակով, ինչպես նաև ՄԱԿ-ի համապատասխան մարմինների համար Լեռնային Ղարաբաղ անարգել հումանիտար հասանելիության ապահովումը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հեռախոսազրույցում կոչ է արել ապահովել Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև ազատ տեղաշարժը։ Այս մասին հայտնում են Ելիսեյան պալատից։ Հեռախոսային բանակցությունների ընթացքում Մակրոնը Ալիևին իր խիստ մտահոգությունն է հայտնել կապված Հարավային Կովկասում լարվածության աճի հետ։ Նա կոչ է արել ապահովել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը, ասված է հաղորդագրության մեջ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը երեկ կայացած մամուլի ասուլիսի ժամանակ շատ դիպուկ նկատել է, որ Ղարաբաղյան խնդիրը որպես ժառանգություն մնացել է խորհրդային միությունից։ Այս մասին Facebook-ի էջում գրել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, արձագանքելով Լավրովի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովի կողմից հնչեցրած մի շարք հարցերի։ Ինչ վերաբերում է ադրբեջանական կողմի Կաշինի հանքավայրայցի պահանջին, ապա իրականությունն այն է, որ սույն թվականի դեկտեմբերի 3-ին Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհն առաջին անգամ արգելափակելուց հետո Ադրբեջանը ռուս խաղապահների միջոցով Արցախի իշխանություններին փոխանցել է գրավոր առաջարկներ, որոնք բնապահպանական խնդիրների հետ շատ քիչ առնչություն են ունեցել և բացարձակապես անընդունելի են եղել Արցախի համար։ Չնայած սրան, արցախյան կողմը կառուցողական մոտեցում է ցուցաբերել խաղապահների միջոցով ադրբեջանական կողմին փոխանցելով այն պայմանները, որոնց պարագայում պատրաստ կլինեն թույլ տալ բնապահպաների այդ հանքավայր։ Ադրբեջանը չի պահպանել պայմանավորվածությունները, որի պատճառով մուտք չեն գործել հանքավայր։
Դրանից հետո նրանք սկսել են ճանապարհի երկարաժամկետ արգելափակումը ոչ միայն հարուցելով լուրջ հումանիտար խնդիրներ Արցախի 120 000 բնակչության համար, այլև կոպտորեն խախտելով միջազգային իրավունքի բազմաթիվ նորմեր ու 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթները։ Հուսով ենք Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպման ընթացքում քննարկվել է նաև եռակողմ հայտարարության կետերի պահպանման կարևորության հարցը։ Այդուհանդերձ, չնայած ադրբեջանական կողմի խախտումներին, արցախյան իշխանությունները այսօր էլ հայտարարում են, որ կառուցողական են տրամադրված և պատրաստ են որպես բանակցային լիիրավ կողմ ներգրավել Արցախին վերաբերող ցանկացած հարցի քննարկումներում։ Ավելի քան 200 ֆրանսիացի մտավորականներ, գրողներ և արվեստի գործիչներ ֆրանսիական Ֆիգարո օրաթերթում հրապարակել են համատեղ հոդված կոչ՝ «Ի համերաշխություն Արցախի հայության», ուշադրություն հրավիրելով արտաքին աշխարհի հետ Արցախին կապող միակ ճանապարհի Լաչինի միջանցքի արգելափակման և Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից էթնիկ զտում իրականացնելու վտանգի առկայության վրա։ Այս մասին հայտնել է Ֆրանսիայում Հայաստանի դեսպանությունը։ Հոդվածի հեղինակների շարքում են հայտնի դերասաններ Ժան Ռենոն, Պիեր Ռիշարը, Ֆրանսիայի ակադեմիայի մի շարք անդամներ։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Ֆրանկ Փալոնը Թվիտերի իր միկրոբլոգում անդրադարձել է Միացյալ Նահանգների դաշնային ծախսերի օրինագծին, որով նախատեսվում է նաև տնտեսական աջակցություն Հայաստանին և Արցախին։ Ուրախ եմ, որ դաշնային ծախսերի օրինագիծը ներառում է աննախադեպ $60 միլիոն տնտեսական օգնություն Հայաստանին և $2 միլիոն Արցախում ականազերծման աշխատանքների համար։ Սա կօգնի Հայաստանին ամրապնդել իր տնտեսական զարգացումը, էներգետիկ անկախությունը և օրենքի գերակայությունը, գրել է կոնգրեսականը։ Գյումրիում 3 շահագործման են հանձնվել Հայաստան համահայկական հիմնադրամի հանգանակած միջոցներով Մուշ երկու թաղամասում կառուցված 2 շենքերը։ Բնակարանամուտ է տոնել 36 ընտանիք, նրանցից 33-ը 88-ի երկրաշարժի հետևանքով անօթևան դարձած ընտանիքներն են, իսկ 3-ը 44-օրյա պատերազմում զոհված զինվորների։ Մուշ երկու թաղամասի սկզբնամասում իրենց հարկայնությամբ ու արտաքին տեսքով առանձնանում են 2 շենքեր։ Բնակելիների կառուցումը մեկնարկել էր 2020 թվականին Հայաստան համահայկական հիմնադրամի հանգանակած միջոցների արդյունքում։ Հավաքագրված $1.5 միլիոն բազմաբնակարան 2 շենքեր կառուցվեցին, փոխվեցին անօթևան ընտանիքների բնակապահովման մոտեցումները։ Ծրագիրը, երբ որ 7-8 տարի առաջ սկսվեց, բնակարանները էր գնվում, այդ բնակարանները տրվում էր առանձին ընտանիքների, բայց 2010 թվականին հիմնադրամը որոշում կայացվեց, որպեսզի կառուցենք ավելի լավ բազմաբնակարան շենքեր կառուցենք, և հարցը շատ ավելի արագ է այդպես լուծվում, և ավելի էժան է նստում, և մարդկանց ավելի կոմպակտ ենք բնակեցնում։ 6 հարկանի 2 շենքերի բնակարանները 36 ընտանիքի համար են։ Շահառուները ընտրվել են սահմանված չափորոշիչներով։ Երկրաշարժից տուժած լինելուց բացի նախապատվությունը տրվել է երբևէ բնակարանների գնման վկայական կամ տուն ստացած չլինելու, անչափահաս երեխաներ ունենալուն ու բազմազավակ ընտանիք լինելու հանգամանքին։ 36 շահառուներից 3-ը 44-օրյա պատերազմում զոհվածների ընտանիքներն են։ Տասնամյակներ են անցել, բայց դեռևս ցավոք սրտի ինչև վերջ չեն կարողացել վերացնել։ Բայց համոզված եմ, որ դրա վերջը արդեն եկել է, և դուք այդ միջավայրում եք ապրում և տեսնում եք, որ իսկապես պետությունը ամեն ինչ անում է, որ մենք երկրաշարժի հետևանքները չզգանք, և այն մարդիկ, ովքեր տուժել են երկրաշարժից, վերջապես կարողանան ստանալ արժանին, որին իրենք արժանի էին, այն կորուստները վերականգնեն, որոնք կորցրել էին։ Եվ այսօրվա այս բնակարանամուտը հենց դրան է նվիրված։ Այն մի քիչ յուրահատուկ է, յուրահատուկ այն առումով, որ մարդիկ, ովքեր կմտեն իրենց բնակարան, այնտեղ ամեն ինչ կունենան։ Շնորհավոր լինեք, ուրախ, առողջ, խաղաղ, կարողանանք երջանիկ, ուրախ։ Բնակարաններն ընտանիքներին հատկացվել է վիճակահանությամբ։ Գրիգորյանների ընտանիքն այսօր դարձավ 3-սենյականոց բնակարանի տերը։ 35 տարի տնակում ապրելուց հետո այս տարի ամանորը կդիմավորեն լուսավոր, կահավորված ու բոլոր հարմարություններով նոր տանը։ Հիմա արդեն պատրաստվում ենք, որպեսզի ամանորը այս նոր բնակարանում տոնենք։ Երեխաների համար մեծ ուրախություն է, մեզ համար նույնպես ուրախություն։ Եփրանոսյանների ընտանիքն էլ 3 սենյականոց բնակարան է ստացել հարևան շենքի 3-րդ հարկում։ Չնայած դեռ տնակից չեն տեղափոխվել, բայց բարեկամներն ու հարազատներն արդեն եկել էին շնորհավորելու նոր տունը, որվա ընթացքում էլի հյուրերին են սպասում։ Շատ երջանիկ ենք և ուրախ, հիմա պատրաստություն ենք տեսնում, որպեսզի հյուրասիրենք բոլորին։
Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով կառուցված բնակարանները ընտանիքների սեփականությունը չեն համարվում։ Շահառուներին կադաստրային սեփականության վկայականներ կդրամադրվեն մշտական բնակվելուց 5 տարի հետո միայն։ Բնակարանները բոլորը սոցիալական են, այս բնակարանները բնակիչների սեփականությունը չեն։ Տվել ենք 5 տարով եւ 5 տարի հետո, երբ որ տեսնենք, որ այս բնակարանները ամբողջովին լավ պահված են, այդ մարդիկ արդեն հաստատվել են այդտեղ, որովհետև վստահ չեմ ուզում ինչ որ մի քիչ բացասական բաներ ասեմ, բայց վստահ եմ, որ այս բնակարանը եթե ուղղակի մարդկանց նվիրաբերենք, այս բնակարանը մի մասը մյուս օրը կվաճառվեր։ Որպես այս մարդիկ նաև ամրանան այս բնակարանում, իրենց դոմիկները քանդվելու, իրենք հետ դարձի ճանապարհ չունեն, եւ խնդրել ենք բոլորին, որպեսզի խնամքով վարվեն այս իրենց տրված գույքի հետ, եւ 5 տարի հետո արդեն կդիտարկենք այդ բնակարանները իրենց նվիրաբերելու հարցը։ Երկու շենքերի հարևանությամբ 50 երեխայի համար կառուցվել է նաև մանկապարտեզ, այն կգործի համայնքի ու միջազգային ընկերության համատեղ ֆինանսավորմամբ։ Որոշել ենք, որպեսզի այս մանկապարտեզը եւս, որը ամբողջովին երբ որ տեսքի բերվի եւ հանձնվի քաղաքապետարանի բալանսին, նույնպես World Vision-ի հետ համագործակցությամբ կաշխատեցնենք։ Շահագործման հանձնված երկու շենքերի հարևանությամբ հիմնադրամի միջոցներով կառուցվում են եւս երկու բազմաբնակարան շենքեր։ 7 հարկանիները կունենան 50 բնակարան, շենքերն ամբողջությամբ հարմարեցված կլինեն հաշմանդամություն ունեցող անձանց բնակության ու ազատ տեղաշարժի համար։ 50 բնակարանները նախատեսվում է շահագործման հանձնել 2023 թվականին։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 18-ին։ Իսակով 29 կոտորակ 1 Դոմուս, նոր հասցեն, նոր ասելիք, նոր ձևաչափ։ Դոմուսի այս հսկայական սրահի հարկի տակ առկա է շուրջ 60,000 անուն ապրանք, այն ամենը, ինչ հնարավորություն կտա ստեղծել գեղեցիկ տուն հարմար բյուջեով։ Վերանորոգման, կահավորման եւ կենցաղային տեխնիկայի ապրանքները ներկայացված են մեկ հարկի տակ։ Դոմուսում մեր հաճախորդները հնարավոր է արագ կարճ ժամանակում խնայելով բյուջե վերանորոգեն եւ կահավորեն իրենց ողջ բնակարանը կամ տունը։ Դոմուսն իր առաջին, բայց վստահ քայլերն է անում կենցաղային տեխնիկայի շուկայում։ Համաշխարհային առաջատար բրենդները օրս տորե համալրում են Դոմուսի կենցաղային տեխնիկայի ապրանքատեսականին։ Սառնարաններ, լվացքի մեքենաներ, խոհանոցային տեխնիկա, մանր կենցաղային տեխնիկա եւ սա դեռ ամենը չէ։ Շատ շուտով Դոմուս խանութ սրահները կհամալրվեն նաեւ աուդիո եւ վիդեո տեխնիկայի առաջատար բրենդների լայն տեսականիով։ Գործունեության այս տարիների ընթացքում մենք ձևավորել ենք հուսալի անուն եւ հավատալիմ ենք մնացել մեր կարգախոսներին, այն վերանորոգումից կահավորում, այլ արդեն նաեւ կենցաղային տեխնիկա եւ այդ բոլորը իհարկե մարկային գներով։ Առաջին տպավորությունը շատ լավ։ Ճաշակով ապրանքներին գներն էլ հարմար է։ Տպավորություն կա։ Տեսականին շատ է։ Բավականին նորություններ կա։ Նոր աշխատատեղերի ստեղծումը կարևորելով Դոմուսն անընդմեջ ընդլայնում է իր խանութ սրահների աշխարհագրությունը եւ այսպես 7 հիպերմարկետ Երևանում եւ 5 մարզերում՝ Գյումրիում, Վանաձորում, Արտաշատում, Արմավիրում եւ Մարտունիում։ Լոռիում 2023-ին եւս 1 մեգա խանութ սրահ կբացվի։ Իսկ այս Իսակով 29 կոտորակ 1 հասցեն առավել հարմար է Մալաթիա Սեբաստիայի, Արմավիրի, Արարատի մարզերի, Արգավանդի ու Կենտրոնի բնակիչների համար։ Նաեւ կարող եք առցանց գնումներ կատարել Դոմուս ԱՄ պաշտոնական կայքի միջոցով։ Ներկայացնում ենք լավագույն պայմանները ապառիկի։ Դոմուսի աշխատակիցները ամեն ինչ անում ենք մեր աշխատանքը պատշաճ կատարելու եւ հաճախորդներին լավագույնը սպասարկելու համար։ Երկրորդ հարկում ունենք կահույքի լայն տեսականի։ Ինչպես գիտեք, Դոմուսում զեղչեր չկան, այլ կան վերջնական գներ։ Ամանորին ընդառաջ էլ գործում են նախատոնական բազմաթիվ ակցիաներ՝ վերանորոգման ապրանքների, կահույքի, տեխնիկայի, խոհանոցային պարագաների եւ մի շարք այլ ապրանքների համար։ Դոմուսը հրավիրում է բոլորին կատարելու 2022 թվականի վերջին շահավետ գնումները։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։